Բարև բոլորին, ձեզ հետ Ահարոնն եմ։ Ես այս թեմայով շատ երկար ժամանակ եմ ուզում խոսել կամ գրել, բայց այս վերջերս Facebook-յան խմբերից մեկում հեծանավային տեսա, որ բուրուն քննարկում է գնում հեծանավային ենթակառուցվածքների կամ ընդհանրապես հեծանի քշելու մասին Երևանում, ոնց կգնահատեք կամ ինչ կասեք։ Ես որոշեցի, որ այդքան երկար բառակ չգրեմ, ավելովա մի հատ վիդեո սարքեմ։ Չնայած մեկա այս վիդեոյի համար երկար տեքստ եմ գրել։ Ինչևէ, այս վիդեոն բաղկացած կլինի 3 մասերից. Արտասահմանյան փորձը, մեր ունեցած խնդիրը ու իմ տեսանկյունը ու առաջարկը։ Միանգամից ուզում եմ նշել, որ ես անձամբ վարորդ եմ, արդեն 6 տարիա վարորդ եմ ու 10 տարի կամ ավել հեծանվորդ եմ չհաշված մանկությունը։ Ու լավ հասկանում եմ ընդհանուր սիտուացիան, թե որպես վարորդ, թե որպես հեծանվորդ։ Ես մոտս նշումներ եմ արել, որ ոչ մի բան բաց չթողեմ, մեկ-մեկ հեռախոսին կնայեմ։ Նախապես ասեմ, որ այս վիդեոն լավ երկար է լինելու, հետևաբար չայ բան պատրաստեք։ Մեր մոտ շատ են սիրում համեմատվել կամ փնովել, ու հենց այս թեմայի մեջ էլի այդ նույն բանը կա, որ ու շատ եմ լսում մարդկանցից, որ ասում են, մենակ Հայաստանում ասենց աղաշխարհում ասենց բան չկա, որ արահետը անցնում է IT վրայով կամ գծանշում է ասենց, առանձին հեծանվային արահետ կառուցած չի, առանձին սվետաֆորի երկրում կա, այն երկրում կա, մեր մոտ ինչի չկա, ու նմանատիպ լիքը բաներ։ Միանգամից ուզում եմ ասեմ, որ ես թե իմ անձամբ դիպլոմայինի ժամանակ, երբ որ հետազոտություն էի կատարում, թե այս վիդեոյի համար շատ եմ քրքրել ինտերնետում ու ասեմ, որ այդքան էլ այդպես չի։ Հա, կան երկրներ, որ իրենց մոտ ենթակառուցվածքը մոտեցրած է իդեալին, որ այնտեղ ավելի շատ առավելություն ունի հեծանվորդը, քան մեքենավարողը, որովհետև այդ երկրներում մեքենա ավելի շատ կա, քան հեծանիվ։ Այդ օրինակ կարա լինի Ամստերդամը կամ Դանիան, որտեղ ավելի շատ առավելություն է տված դրան ու ենթակառուցվածքները շատ ավելի լավ է կառուցած, բայց մենք չպետք է միանգամից իրանց հետ համեմատվենք։ Նմանատիպ երկրներում տարիների ընթացքում է եկել ու իրանց երկիրը, իրանց քաղաքները կառուցվածը հենց հեծանվի համար։ Ես չեմ ասում, Երևանը հենց հեծանվի համար կառուցված չի կամ հարմարեցված չի, չէ, այնպես չի, Երևանն էլ է հարմարեցված, Երևանում էլ կարելի է հանգիստ հեծանիվ քշել, բայց պետքա որոշակի բաներին ուշադրություն դարձնել ու կամաց-կամաց հաստատ կզարգանա։ Միանգամից պետք չի ասել, որ դրսում լավ է, մեր մոտ վատ է ու մեր մոտ չէ լավանալու։ Հա, մենք շատերս ենք երազում ունենալ միանգամից կահավորած գծանշումով կամ առանձնացված հեծանվային արահետ, բայց միանգամից այդ չի լինի։ Ոնց որ ասացի, հյուսիսային եվրոպական որոշ երկրներում շատ հարմարեցված է, շատ զարգացած է հեծանվային ինֆրաստրուկտուրան, բայց դա պայմանավորված է հիմնականում նրանով, որ օրինակ, այնտեղ մի շնչին հասնում մի քանի մոտ 3-4 կամ ավել հեծանիվ, բայց ոչ այդքան մեքենա։ Իսկ մեր մոտ հակառակն է, մեր մոտ մի շնչին, ոնց որ տնտեսական ինչ-որ հաշվարկներով հասնում է 3 կամ 4 մեքենա։ Արդեն դուք կարող եք հասկանալ, թե ինչպիսի տարբերություն է, ու պետք չի միանգամից տենց համեմատություն տանել։ Նույն Ռուսաստանում, Ուկրաինայում, թեկուզ հեռու չգնանք Վրաստանում, այդքան զարգացած չի։ Վրաստանում քաղաքում հեծանիվ քշել է իրականում կատաստրոֆիկա։ Միանգամից պետք չի դրսի օրինակը վերելուց, միանգամից լավագույնին մի գնացեք ավելի շատ այն ինչ որ մեզ մոտ է։ Ուկրաինայում արդեն մի քանի տարի նոր սկսել է զարգանալ։ Էլի նույն Մոսկվայում իբր թե զարգանում է, բայց այնտեղի հեծանվորդների հետ որ խոսում ես, ավելի շատ ձևական բնույթ հայտի կրում, քան իրականում զարգանում է։ Այս նկարին դուք տեսնում եք, ասենք, թե ինչպիսի տարածքով անցկացած արահետը։ Հա, սիրուն գծանշած է, բայց ինչքանով է դա պրոբլեմատիկ կամ հեծանվորդի համար ինչքանով է անհարմար։ Նույն ինչ որ տենց խնդիրներ կա էլի Ուկրաինայում, որ էլի մայթով անցնում, ոնց որ մեր մոտ է, բայց էլի ինչ որ տեղեր կա, որ անանցանելի է կամ ուղակի ձևի համար է նշած։ Այս խնդիրը հեծանվային ենթակառուցվածքների սաղաշխարում է, մենակ Հայաստանում չի, շատ երկրներ կա, որ այս խնդիրն ունեն, նույն Անգլիան, որ տենց զարգացած է։ Սենց կադրեր, որ տեսնում եք, կա գծանշում, կա նշաններ, ամեն ինչը շատ պուպուշ է, բայց կան էլի անշնորհք չակերտավոր, շատ մեղմասած անշնորհք վարորդներ, որ բանի տեղ չեն դնում, հեծանվորդին կողոքշին իրա վրա, անհարգալից վերաբերմունք լինի եւ այլն։ Նմանատիպ վարորդները սաղաշխարում կա, մի ասեք, մենակ Հայաստանում է։ Ես չեմ սիրում այդ արտահայտությունը, որ ասում եմ, մենակ Հայաստանում կարա սենց բան տեսնես, չէ, այտենց չի, այդքան մի փնովեք էլի մեր երկիրը, գնալով կզարգանա։ Եկեք հլե հիշենք, 10 տարի առաջ Երևանում ընդհանրապես հեծանիվի նշան կար, կամ նոր ինչ-որ մի բան զարգանում էր։ Երբ որ առաջի արահիտը, որ մեր մոտ կառուցվեց, որ անցնում էր օվալաձև այգու միջով, որ այնտեղ մեկ-մեկ պիտի իջնենք աստիճանը բարձրանայինք, ինչ որ անհարմար անցումներ կային, շատ ու վատներ, ես դա անձամբ քշել եմ, հա, այդ իջել եմ, բարձացել եմ հեծանիվը քաշտալով եւ այլն, բայց ես այդ ժամանակ գիտեք ինչքան ուրախ էի, որ մեր մոտ ես տեսնում եմ հեծանիվի նշան կա, որ տենց բան ես չէի տեսել Հայաստանում,
որ անցնում ես կամ փողոց պիտի անցնես կամ ինչ-որ մայթի վրա, կար ինչ-որ գծանշում, կար նշան, որ ստեղով հեծանվորդ անցնում ես, հեծանվի արահետը, այդ առաջի անգամն էր, ու դրանից հետո արդեն ստեղծվեց հաջորդ հետը, որ անցնում էր Մատենադարանից մինչև Էրեբունու թանգարան, որը անցնում էր թե մեքենաների ճանապարհի հետ, թե մայթերով, այդ երկու հատվածով էլ անցնում էր, ու ես դրանով ոչ մի խնդիր չեմ տեսնում, այդ ժամանակ էլ չէի տեսնում, հիմա էլ չեմ տեսնում, թե քա հարթակները այդ ժամանակ էլ արդեն կար, հիմա էլ գնալով շատ զարգանում է, շատերը ժամանակ ասում են, բայց զեբրայի վրայով անցնում, տենց բան չկա, սաղ աշխարհում տենց բան չեմ լսել, չէ ժողովուրդ, կա, մի քիչ ինտերնետում նայեք, մի ասեք Հայաստանում տենց ա ու վսյո, տենց չի, հա, մեր մոտ նշանները քիչ են, մեր մոտ վարորդները վատն են շատ, բայց ինձ չի, որ սաղ աշխարհում լավն են, մեր մոտ վատն են, սաղ տեղերը կա այդ նույն բանը։ Ոնց որ օրինակ բերեցի մի քանի երկրներ եվրոպական, էլի շատ երկրներում կա որոշ հատված, որ իդեալական է, ոնց որ էլի Ամստերդամում կամ Շվեդիայում եւ այլն, կա տեղեր, որ ընդհանրապես ոչ մի արահետ չկա, ընդհանրապես ոչ մի նշան չկա, էլի ոնց որ Երևանում է, Երևանից դուրս ոչ մի հեծանվի նշան չես տեսնի, կամ ուրիշ քաղաքներում կարող է ոչ մի նշան չլինի հեծանվորդի, նույնը մյուս երկրներում է, ինչ որ մեգապոլիսներում կամ մեծ քաղաքներում կամ այն հատվածներում, որը կուրորտի տեղ է, տուրիստական տեղ է, այդտեղ զարգացած է, մյուս տեղերում չէ, ինձ չի, ամբողջ երկրում նույն մակարդակի է հասցված, չէ, այտենց չի, տեղ կա ընդհանրապես չկա, տեղ կա ընդհանրապես չի կարելի հեծանիվ քշել, ինչ որ տրասաներում կամ նույնիսկ մեծ ճանապարհներում, որ պետքա մեծ շրջանա շատ երկար շրջանցում անել, որ ձեր ուզած բեկետին ուզենաք հասնեք, շատ հեռու չգնանք, փորձելեք ընդհանրապես Թիֆլիսում հեծանիվ քշեք մեքենա, ես արդեն ոնց որ հարմարվել եմ այնտեղ իրանց այդ խառը վիճակները մեքենա քշելուն, բայց փորձել եք հեծանիվ քշել, ես մի անգամ եմ փորձել, 3 օրի անընդհատ քշում էի, փորձում էի, որ ասեմ հա կսովորեմ, չէ, բայց ամեն օր ես ոնց որ հետ էի գալիս ոնց որ հյուրանոցը, ու ամեն անգամ խաչակնքում, որ այսօր ես կենթանի մնացի, չեմ ուզում ասեմ, որ տեսեք ավելի վատը կա մեր երկրից, մեր մոտ ավելի լավ է, ուրեմ համակերպենք, չէ, այնպես չի, ուզում եմ ասեմ, որ ուրիշ երկրներում էլ կա լավ, կա վատ, արտասահմանափորձը հիմնականում օգտագործում են նրա համար, որ վերցնենք այդ երկրի ունեցած փորձը, իրենց ունեցած ենթակառուցվածքները եւ այլն, որ հարմարեցնենք մեզ, այսինքն մեր երկրի ռելիեֆին, մեր մենտալիտետին, մեր ճանապարհներին, պետք չի միանգամից տեսնենք, որ ինչ-որ երկրում այսպիսի ենթակառուցված կա կամ առանձնացված հեծանվային ճանապարհներ կա, ուրեմն ինչո՞ւ սաղ Երևանը պետք է քանդենք ու տենց սարքենք, կամ սաղ Հայաստանը պետք է քանդենք ու առանձին հեծանվային ճանապարհ սարքենք, չէ, միանգամից այնպես չի լինում, ժամանակա պետք է այդ ամեն ինչի համար ու համբերություն, մեզանից հասնում է, որ մեր կարծիքը ասենք, թե քաղաքապետարանին կամ չգիտեմ ինչ-որ հարցումների, ինչ-որ կազմակերպությունները, եթե ինչ-որ բան են անում, իրենք ուզում են հասկանան ինչքանով է զարգացած, ինչքանով իմաստ ունի այդ երկրում տենց ներդրում անել կամ այդքան ժամանակ ու գումար ծախսել, ինչևէ, պետք է այդ ամեն ինչը հարմարեցնել, ոնց որ վերցնել այդ ամբողջ օրինակը, ու դրանից նոր ինչ-որ փոքր քայլերով առաջ գնալ, հիմա մեզ մոտ արդեն կան, չգիտեմ, Կիսիր ճանապարհը հեծանվորդի հետ, մոտոցիկլիստի հետ, հեծանվորդի արահետ կամ հեծանվային արահետ, այդպիսի նշաններ, որ կա, այդ արդեն վարորդների աչքին ինչ-որ չափով սովորում է, կարող է ամեն վարորդ չեմ, որ տեսնում, ու տեսեք հեծանվային նշան, չէ, բայց տեսնում եմ, որ նշան կա, որ պետք է ուշադրություն դարձեն, հետո ավելի, որ երբ որ կշատանա, այդ ժամանակ արդեն ավելի ուշադիր կնեն վարորդները, հիմնականում քայլերը կամաց պետք է գնան, չէ կարող միանգամից կտրուկ փոփոխություն անեք ու սպասեք, որ սենց միանգամից իդեալական է լինել, մեր ունեցած խնդիրները, ոնց որ արդեն նշեցի, մեր մոտ ավելի շատ մեծ խնդիր է կայանում, այդ մեր մենտալիտետն է, որ մենք բողոքում ենք, միշտ փնովում ենք ու ասում ենք վատն է, այդ եղած վատի ճիշտ լուծումը չենք առաջարկում կամ չենք մտածում, հենց չեմ ասում բոլորս պետք է միանգամից վազելով գնանք քաղաքապետարանում ասենք էս բաները սխալ է, չէ, մենք մեր համայնքով, այսինքն community-ով, հեծանավորդների մեր մեջ կարանք այդ ամեն ինչը վերլուծենք, հասկանանք ու համապատասխան մարմիններին ինչ-որ առաջարկ տանք, ոնց որ ասացի 10 տարվա ընթացքում ահագին զարգացել է, ես 10 տարի առաջ երբ որ հեծանիվ էի քշում քաղաքում, ինձ մեքենաները սենց իրենց ճանապարհին չէին նայում, ինձ էին նայում կարող մոտիկանային, որ նային տենեսով այս երեխեն թրաշով խի է հելել քշելու հեծանիվ, հիմնականում մարդկանց ռեակցիան տենց էր, մյուսը եկա մարդ ես, ինչ ես նստե հեծանիվին կամ նմանատիպ, բոլորդը գիտեք այդ օրինակները, բայց մի հատ հիշենք 10 տարի առաջ հեծանիվի կայաններ կար, հեծանիվի արահետներ քանի հատ կար, հեծանիվի նշաններ, կահավորանք ինչ-որ, հեծանիվի խանութներ մասնագիտացած կամ հեծանիվի պահեստամասեր, արեստանոցներ, տենց բաներ քանի տեղ կար ու ինչքանով էին լավը, ես չեմ հիշում տենց բաներ, հիշում եմ, որ կար մի քանի խանութ, հիմնականում օգտվում ենք փեթակից, երբ որ ինչ-որ մասեր էր պետք, լավ ներվատներ էր, հեծանվի խանութներից երևի մեգասպորտներ, որ
բրենդային հեծանի վերբերում, բայց շատ թանկ էր այն ժամանակվա համար։ Դեցի գովաս չէ։ Հեծանիվի արեստանոցներից մեկ, երկու արեստանոցներ ինչ-որ կային, բայց թող ինձանից ոչ մեկ չնեղանա, բայց այն ժամանակվա մեկ, երկու արեստանոցները այդքան լավը չէին, քան մեր հիմնվա ունեցածները։ Մենք հիմա ունենք արդեն շատ արեստանոցներ, չեմ հաշվել կոնկրետ թվականակով, բայց ունենք շատ արեստանոցներ, որոնք ավելի լավն են, քան այն ժամանակվա ունեցած մեկ, երկու արեստանոցները։ Սրանից արդեն կարանք եզրակացություն անենք, որ այսքան ժամանակվա ընթացքում, որ զարգացել է հեծանվային մշակույթը, ամեն ձև, թե խանութներով, թե ենթակառուցներով, ամեն ձև, ինչքանով որ զարգացել է, այդ ցույց է տալիս, որ ժամանակը պետք, ժամանակի ընթացքում հաստատ կլավանա, կշատանա ամեն ինչը, որովհետև մի քանի տարվա կտրվածքով ես տեսնում եմ, որ հիմա քանի հազար հեծանվորդներ կան, որ առաջ մատների վրա կարող էինք հաշվել ու ամեն անգամ քաղաքում, երբ որ հեծանվ ենք քշում, նայում ենք, տեսնում ենք, ճանաչում ենք, բայց ես հիմա ոչ մեկին չեմ ճանաչում, ում որ այն ժամանակ ճանաչում էի, իրանք են, հենց շատերը արդեն թարգել են հեծանվ քշելը, բայց հիմա մեծ մասին չեմ ճանաչում, այդ ցույց է տալի այն, որ զարգանում է։ Մեր մյուս խնդիրներից մեկը, որ քիչ պակաս կարևոր չի, այդ հեծանիվ քշողների վարքն է։ Ես շատ եմ տեսնում քաղաքում, թե որպես վարորդ, թե հեծանվորդ, երկու դեպքում էլ, երբ որ քշում եմ քաղաքում, ես շատ եմ տեսնում, որ հեծանվորդները, չգիտեմ, հելում են երրորդ, չորրորդ գիծ, հետո հետ են մտնում առաջի գիծ մեքենաների արանքներով, անտեղի էլի, երբ որ առաջի գիծը ազատ է, բայց անտեղի մտնում են երկրորդ, երրորդ գիծ, հետո նույնիսկ հետ են գալի առաջին, չգիտեմ։ Ես շատ եմ տեսել Նյու Յորքում են տենց քշում, հեծանվով մեսենջերները տենց են ինչ-որ Նյու Յորքում քշում, մոտիվացվում են մեր մոտ թե առաքիչները, թե սովորական հեծանիվ քշողները այդպես են քշում։ Այդ շատ վտանգավոր է ու վարորդի կողմից այդ վատ ասոցացում հեծանվորդների։ Օրինակ, եթե դուք քշում եք հեծանվով ու անցնում եք կարմիրի տակով, ասենք կողքերդ նայեցիք, մեքենա չկա, կարմիր է, բայց դուք երթևեկության տրանսպորտ եք համարվում, դուք պետք է ենթարկվեք բոլոր կանոններին, մայթով չի կարելի քշել հիմնականում, եթե արահետը տեղով չի գնում, մայթով չի կարելի քշել, եթե դուք քշում եք մեքենաների հետ ճանապարհով, դուք պետք է ենթարկվեք ճանապարհատրանսպորտային բոլոր կանոններին։ Հեծանվորդները հիմնականում ինչ-որ առավելություններ ունեն, վարորդները միշտ իդեալական չեն, դա ես էլ գիտեմ, ես էլ որպես վարորդ շատ եմ տեսնում տենց վարորդներին, հեծանվորդ լինելով այդ ավելի վտանգավոր, ավելի վախենալու է, շատ լավ եմ հասկանում, բայց հեծանիվ քշելուց դուք խախտումներ մի արեք, ինչի, որովհետև դուք երբ որ խախտում եք անում, այդ ձեր խախտումը վարորդը տեսնում է, մեկը մյուսին ասում, տենց տարածվում է ու կարմիրի տակով անցնելը, երրորդ չորրորդ գծով հետո ձախտեկվելը կամ պրոցի քշելը, այդ դրանք բոլորը կուտակվում են ու ասենք դարձնում են այն տպավորությունը վարորդների մոտ, որ հեծանվորդներս կամիկադզե են ու իրանցից մաքսիմում հեռու է պետք մնալ, կամ էլ պետք է ամեն մեկը կանգնի իր պարտականությունը համարում, կանգնի ասի հել գնա մայթով քշի, խի նմանատիպ վարքի, նմանատիպ քշելու պատճառով ես վարորդներ գիտեմ, որ հեծանավոր տեսնելուց իրանք ասում են, օպեսի շառա, հեռու են քշում ու դրա պատճառով կարա նաև լինի, որ մեքենա քշողները անարգալից են վերաբերվում, բայց ես չի նշանակում, որ մեքենայի վարորդները բոլորը հրեշտակին, մենք ենք մեջներից վատը, չէ, կան անհարգալից, կան անշնորհք վատ վարորդներ, մեղմ ասած ու շատ ճակերտավոր ասած վարորդներ, որ ինչքան է մենք լավ քշենք, ինչքան է ճիշտ քշենք, իրանք մեկը իրանք անելիքը անելու են, դրա մասին խոսք չէ այդ բոլոր երկրներում, բայց մեր կողմից մեզնից հասնում է լավ անելը, մեզնից հասնում է օրենքով քշելը, այդ հաստատ վնաս չի լինի մեզ։ Մյուս սխալներից մեկը նաուշնիկներով քշելն է, նաուշնիկներով մեծ, չգիտեմ ոնց եք հարմարացնում տենց նաուշնիկով քշեք, բայց դրանով ոչ մի բան չի լսվում, ինձ ոչ մի արդարացում պետք չի ասել, չգիտեմ փոքրը լինի, մեծը լինի, ինչ որ շումը պատավ լինյայով է, ես կողքի շուխուրը լսում եմ, բան չի հետաքրքրում։ Ես մի անգամ մեքենայի տակ էին գնում նաուշնիկների պատճառով ու դրանից հետո ի մոտ նաուշնիկ ուղակի ես չեմ պահում հեծանիվ քշելուց, ոչ մի դեպքում, ուզում ա ես 20 կիլոմետր պատճառով բարձրանամ, սարելում լինի թե քաղաքում լինի, նաուշնիկ էդ իմ համար կատեգորիկ չի կարելի հեծանիվ քշելուց, ով ոնց դա արդեն դուք ձեր համար կարակ որոշեք, բայց նաուշնիկներով անվտանգ չի ընդհանրապես, ինչքան է թույլ լինի, ինչքան է մի ականջը բաց լինի, դուք պետք է ընդհանուր լսեք, որովհետև դուք հեծանվով եք, դուք մեքենայի մեջ չեք, ինչ որ բանով պաշտպանված չեք, կասկեն ձեր գլուխն է պահում, բայց ցանկալի չի ոտ կամ ձեռքը արդել վսյոժը, որ մյուս կողմերից է պետք լսեք ինչ է կատարվում, հետևաբար խնդրում եմ, օրդրում եմ բոլորին, անվտանգ քշեք, ուրախ եղեք, նաուշնիկով մի քշեք, սաղավարտ գրեք, օրենքներով քշեք, ճանապարհին կանոնները պահելով քշեք, հարգալից եղեք, դուք ձեզնից, ձեր կողմից ձեզնից հասնում է հարգալից լինելը, եղեք, մյուսը չի անում։ Հիմա ես այս պահին շատ չեմ խորանալու, թե հեծանիվ քշելուց քաղաքում հեծանիվ քշելուց ինչ նյուանսներ կա, ինչ պիտի անեք, ոնց պիտի անեք, ինձ թվում է բոլորը քաղաքում քշելուց պետքա ուրախ լինեք, ամենաառաջինը դա է։ Եթե ձեզ ինչ-որ մի բանը խանգարում է, հա,
Աբյազդար է։ Ես այսօր քաղաքում 35 կիլոմետր քշել եմ ու 1-2 դեպք ա եղել, որ ինձ քիփ են քշել, բայց երբ որ ինձ ճանապարհը պետք է եղել անցնեմ կամ ճանապարհը պետք է ուզեմ, որ շրջանցեմ ինչ որ փոս, մեքենա կամ ուրիշ ինչ որ բան, որ պետք է գիծս փոխեմ, վերադասավորվում եմ։ Ձերքով ցույց եմ տալիս, այսինքն մարգատ եմ միացնում մեքենայի վարորդի լեզվով ասած։ Դրանք շատ կարևոր նյուանսներ են, երբ որ դուք ցույց եք տալիս ինչ եք ուզում անեք, վարորդը գիտի, տեսնում է, հասկացող ինչ որ խելամիտ մարդ է, ճանապարհը տալիս անցնում եք, ու հիմնականում այսօր մեկը չեղա, որ ինչ ճանապարհ չտա, ասեմ, եղել են մի երկուսը, որ քիփ անցնել են, բայց ես ուղիղ պրոստե իմ ճանապարհով գնում էի, բայց 95%-ը ինձնից դիստանցիայով են քշում, որ առաջ նես բան չկար, հիմա այդ պահով հանգիստ կարակ լինեք, ուղղակի պետք է ուշադիր լինել, մեկ-մեկ հետ նայել, ձերքերով նշանները տալ, որ դուք աչք եք մտնում, ձախ եք մտնում, մակերեսորեն այսքանը այս պահին կասեմ, սրա մասին ես առանցին թեմայով հլը կխոսեմ, ու արդեն վերջում, իմ առաջարկը, շատերին կարող է թվա, որ սենց վարդագույն ակնոցներով եմ ես աշխարհին նայեմ կամ շատ օպտիմիստ եմ եւ այլն, բայց չէ, ես հույս ունեմ ու ես ոնց որ գիտեմ, Հայաստանում ամեն ինչ դժվար է զարգանում, շատ երկար է տևում այդ ամեն ինչը, դանդաղ պիտի քայլերով է գնում, բայց հաստատ մի օր կգա, որ մեր մոտ շատ ավելի լավ կլինի հեծանվային մշակույթը, որովհետեւ գնալով շատանում ենք, ուզած-չուզած պետք է զարգանա։ Իմ կարծիքն ու եզրակացությունն է, որ մեր մոտ ահավոր չի, այդքան վատ չի, ինչքան շատերն ասում են։ Մեր մոտ ես քաղաքում ինչքան քշում եմ, համարա բոլոր համայնքներում բոլոր մայթերը բարձանալ իջնելու համար, գրեթե բոլոր մայթերը բարձանալ իջնելու համար կա թեքա հարթակներ։ Ճանապարհ տրանսպորտային նշաններ հեծանավորդների համար ունենք ու գնալով շատանում է, հեծանվի կայաններ համարյա բոլոր տեղերում կա, գնալով շատանում են։ Հիմա ամեն կազմակերպություն, եթե ինչ-որ նոր է բացվում կամ ինչ-որ նոր բան են ուզում անեն, սարքում են հեծանվի կայանատեղի իրենց համար, որտեղ օֆիսել են մարդիկ հեծանվով գնում, դպրոցների բակերում կա, ու այդ հաստատ մեզ վատ, մեր վրա վատ չի անադառնում, դրանց այդպես փոքր քայլերով հաստատ առաջ են գնում, այդ միանշանակ։ Ով կմտածի, որ մեր մոտ specialized պաշտոնական ներկայացուցիչ կլինի կամ Bianchi կամ չգիտեմ ուրիշ այլ խանութների, հիմա էսիդ հոգովաս չհամարվի, բայց եկեք տեսնենք, որ մեր մոտ կա, առաջ տենց բան չենք մտածի, մենք մենակ տեսնում ենք, երազում ենք, որ թափթազա հեծանիվ կարելի առնել։ Իմ առաջի հեծանիվը ինչ որ Philips էր, պարսկական, չգիտեմ չինական, ինչ որ անկապ էր կաթից բաներ, ու այդ իմ համար իդեալական հեծանիվ էր, երբ նորմալ հեծանիվ քշեցի, այդ ժամանակ հասկացա, որ կա լավ հեծանիվ։ Ոնց որ ասացի, հեծանավորդներն էլ են շատանում, շատ մարդիկ են, էլ տենց կարծրատիպ չկա, որ եթե հեծանիվ եք շխում, դուրեմ երեխա ես, շատ տենց քիչ մարդիկ կա, որ տենց են մտածում, մեծ մասը անցել են հեծանիվին, որովհետև քաղաքում մեքենա քշելը արդեն ահավոր է, ով որ հնարավորություն ունի կամ մոտիկա կամ ուզում է ուղղակի, չգիտեմ, առողջ ապրելի կյանքի մեջ մի բան ուզում է փոխի, սկսում է հեծանիվ քշել, ու նման մարդիկ գնալով շատանում են, որը օգնում է թե քաղաքապետարանին, թե ընդհանրապես մեր պետությանը, որպեսզի ինչ-որ քայլեր անի, որ կարողանա զարգացնի։ Այնպիսի կազմակերպությունները, ոնց որ Սիրողական Հեծանավասպորտի և Զբոսաշրջության Ֆեդերացիան կամ ուրիշ այլ կազմակերպություններ, ինչ-որ միջոցառումներ են կազմակերպում, թե ենթակառուցվածքները զարգացնելու համար, թե ընդհանրապես քաղաքում ինչ-որ լավ բան հեծանավորդների համար անելու, նման բաները մեզ նպաստում են, որ զարգանա, ու էդի գնալով հաստատ կլավացնի հեծանավային մշակույթը։ Բայց եթե մենք հեծանավորդներս, ոնց որ մի քիչ առաջ նշեցի, լինենք անարգալից օրենքով չքշենք, այսինքն ում ապես կսարքել հեծանվի արահետ քաղաքում, եթե բոլորս քշելու ենք կամ մեծ մասը քշելու երրորդ չորրորդ գծերով, ասենք մայթերով, ոնց պատահի, ո՞մա պետք է դի, հաստատ չեն սարքելու, տենց բաներից էլ է տենց կախված, որ հեծանավային մշակույթը զարգանա։ Դրա համար եմ խնդրում բոլորիդ, որ պահեք այդ կանոնները, անեք ոնց որ ճիշտ է։ Թե չէ, եթե նստենք բոլորը սպասենք, երբ է ինչ-որ երկնքից մի բան իջնելու կամ երբ է ինչ-որ միլիարդատեր գալու Հայաստանում, ասի դե վսյո, ես փողը տալիս եմ, սաղ քանդեք սարքեք, այդ օրը չի գալու, տենց մարդ չի լինելու հաստատ։ Նույնը լեռնային հեծանավային ոլորտում կարամ ասեմ։ Եթե նստենք սպասենք, թե երբ է ինչ-որ հարուստ մեկը գալու մեզ, ինչ-որ գումար տալու, որ մենք կարողանանք արահետ սարքենք, կամ աշխարհի ամենալավ արահետ կառուցողը երբ է գալու, որ մեր համար արահետ սարքի, տենց էլ ոչ մի բան չի զարգանա, տենց էլ միշտ կքշենք լեռնային մեքենայի ճանապարհներով, մենք պետք է ինչ-որ բան անենք, հեծանավորդներով պետք է հավաքվենք, ամեն մեկս մեր կողմից մեր հնարավորության չափով օգնենք, զարգացնենք։ Ես իմ օրինակով ասեմ, Slackline սկսել եմ 2012 թվականից, ու այդ ժամանակվանից ես ակտիվ, մաքսիմում ակտիվ փորձում եմ զարգացնել, որ Slackline-ը մարդիկ ճանաչեն, պարապմունքների մասնակցեն։ Եթե ես նստեի սենց սպասեի, թե երբ է Ինդի Լուիսը կամ Ֆրեդին կամ Ալեքսը կամ չգիտեմ նենց մարդիկ, ով որ աշխարհահռչակ են, երբ են իրանք գալու, որ ինձ սովորացնեն կամ այստեղ իրանք Երևան TV-ով ինչ-որ բան ցույց տան, այդ ժամանակ նոր կզարգանա, տենց էլ ոչ մի բան չէր լինի,
Հենց էլ Հայաստանում չէր կայանա միակը և անկրկնելի Slack Life Fest Armenian, որը նմանը չկա Հայաստանում։ Մեր այդ ֆեստիվալին մասնակցել են աշխարհի ռեկորդակիր մարդիկ։ Մեր այդ ֆեստիվալին մասնակցել են Գերմանիայից, Ռուսաստանից, Վրաստանից, Եվրոպայի, Ֆրանսիայից, Շվեյցարիայից մարդիկ են եկել, որ մասնակցել են մեր փառատոնին։ Եթե ես նստեի սպասեի, տենց թե երբա ինչ-որ բան լավ լինելու, ինչ-որ մեկը մի բան գալու, ին փոխար են անի, հաստատ ոչ մի բան չեր լինի։ Ես էսի ասում եմ, որ դուք հասկանաք, որ ամեն ինչը մեզնից է կախված, պետք չի նստենք ինչ-որ բանի սպասենք։ Նույնը հեծանվային մշակույթի մասին է։ Կապչունի լեռնային թե քաղաքում քշելու։ Բոլոր ենթակառուցվածքները կզարգանան, եթե մենք ինչ-որ բան անենք, եթե մենք պրոստ ասենք վատնա ու մենք մեր համար շարունակենք քշելու, ոչ մի բան չանենք, ոչ մեկին չօգնենք, եթե ինչ-որ մեկ ինչ-որ բան անախաձեռնում այդ ոլորտում զարգացնելու։ Տենց էլ կմնա։ Ես մաքսիմում շատ եմ փորձում ես ամեն ինչի մեջ լինեմ, բայց քանի որ ես Slack Line-ի մեջ եմ ավելի շատ, համեմատականով ես ավելի շատ Slack Line-ով եմ հիմա զբաղվում, փորձում այդ զարգացնել, որտեղ Slack Line-ը 0-ի է մեր մոտ։ Հայաստանում մենակ հայլայն անում եմ ես, այդ կատաստրոֆիկա, հեծանիվի դեպքում դուք չեք կարա տխրեք, չեք կարա համեմատեք, դրա համար ես փորձում եմ իմ բոլոր ներուժը դնում եմ Slack Line-ի մեջ, ես իմ մաքսիմում իմ կողմից ինչքան կարացել արել եմ ու էլի շարունակում եմ անեմ ու էլի հաստատ անելու եմ, ես չեմ թարգելու, ես չեմ կարա պրոստը Slack Line-ը չանեմ, որովհետև այդ իմնա, բայց ես վիդեոն Slack Line-ի մասին չի, վերադառնանք մեր թեմային, եթե ես մենակ ժամանակ ունենայի ու զբաղվի հեծանիվով, հաստատ մաքսիմում ամեն ինչ անելու էի։ Դրանով վստահ եք, ես տենց պրոստը չեմ նստում տունը, որ հա դե կլնի, կլնի, չէ, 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 ես իմ միջոցներով կանեմ, ես չեմ ընգնի գրանտների հետևից, չեմ ընգնի սպասեմ, թե ինչ-որ մեկը երբա գալու, ինչ-որ մի բան երբա անելու, սկզբից սխալներով էի հաստատ անելու, կգայինք ասեին, ես ինչ բանը սխալ ես արել, կուղեի, կզարգանայի, վիդեոներ կնայի, մարդիկ կգային, կգնային, այդ փորձով կկիսվեին, կզարգանայ, ավելի լավը կլներ։ Տենց է ամեն ինչը, երբ որ դուք այնտեղ ստեղում եք, նենց բան եք ուզում անեք, որ չկա, դուք պետք է անեք ձեր ունեցածով, ձեր միջոցներով պետք է անեք այդ ամեն ինչը։ Չեմ ասում գնաք, չգիտեմ, ինչ-որ վիշկից առանց պարաշուտ թռնեք, ասեք դե պարաշուտ չունեմ, դրա համար ուզում եմ անեմ, ծայրահեղությունների պետք չի գնալ։ Չգիտեմ, շատ չեմ ուզում անդրադառնալ այս թեմայով, ամեն դեպքում ասածս այն է, որ մեզնից ամեն ինչ կախված, պետք է փորձենք ամեն մեկս մեր ունեցած ներուժով, մեր հնարավորությունների չափ, փորձենք մի բան անենք, որ լավանա, զարգանա, աճենք, զորանանք, ունենանք լավ ենթակառուցվածքներ ու հետանեւի հետ կապված ամեն ինչը շատ լինի, լավ լինի։ Հիմնականում այսքանն էր, որ ուզում էի ասել, շատ երկար վիդեո ստացվեց, գիտեմ։ Այս իմ կարծիքներ, կոմենտարներում կարա գրեք ձեր կարծիքը, ձեր լուծումները, ձեր առաջարկը, եթե ուզում եք։ Ձեզ հետ էր Ահարոնը, սիրեք հեծանիվը, ապահով քշեք ու առողջ եղեք, հաջողություն։ Այդ փորձել եք սառույցի վրա շասինիկի Slick Pagishkekov քշեք։ Եթե չգիտեք, Slick-ը այդ լրիվ քաչանն է։ Եթե չեք փորձեք, փորձեք, շատ հետաքրքիր է։ Լավ, զարգացնում եմ քշելու ունակությունները։ Ու ես հիմա հաստատ համոզվեցի, որ ես gravel bike եմ ուզում։ Լսում ես, բարի մարդ, ուզում եմ։